Հունիսի 13-ն է։ Գտնվում ենք Արագածոտնի մարզի Ալագյազ բնակավայրում, որտեղ տեսնում եք արդեն ժամեր շարունակ, նույնիսկ կարելի ասել երեկվանից Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանի հանձնարարականով այստեղ են բավականին օպերատիվորեն ժամանել ՀԵՑ-ի Մուսալեռ մասնաճյուղի աշխատակիցները, ովքեր անգամ գիշերով չեն դադարեցրել աշխատանքները, արտաքին լուսավորություն են օգտագործել եւ այս աշխատանքներն արդեն կարծես թե ավարտվում է, չէ՞ արդեն։ Տեղադրել են նոր էլեկտրա ենթակայան է սա, տրանսֆորմատոր, որը երեկ կայծակի հետևանքով կարելի ասել տրաքել էր, խափանվել էր, փչացել էր, որը էլ հնարավոր չէր շահագործել, ինչի պատճառով էլ 12 գյուղ հոսանքազրկվել էր ու 12 ժամը չլրացած Մուսալեռ մասնաճյուղի, այն որ սովետի ժամանակ հայտնի ֆիլմ կար Թեմուրը եւ իր ջոկատը, պարտաճանաչ մարդիկ ժամանել էին ու հիմա տեսնում եք, հենա նոր թազա ժողովուրդ ջան, մի քանի հոգի զանգել էին, ասում էին թե այդ վթարված տրանսֆորմատորը նորից ուզում են նորոգեն, բայց տեսեք, հինը չկա, հինը արդեն այն որ ասում է կորավ, հրադեղավ գնաց, հիմա թազան են, նորն են տեղադրում։ Հիմա իմի աշխատանքները Մուսալեռ, ձեր Մուսալեռ մասնաճյուղ, չէ՞։ Մուսալեռ մասնաճյուղ։ Հա, հիմա ինչքան ժամանակում արդեն հոսանքը կտան էլի։ Ну, մի ժամ, կես ժամից, մի ժամից։ Բայց դե էլի զրոյից նոր թազա։ Նոր, հա։ Այստեղ նաև կայծակը իր օգուտը տվեց էլի։ Որ հինը Կայծակը որ չտար, այդ հինը կմնար։ Չէ՞։ Էն էլ նոր էինք փոխել, ձմեռն էինք փոխել։ Հա, բայց հիմա էսի թազա նոր ստեղծված հա։ ու ասում է ավելի հզորն ա սա։ Չէ, նույն Հա։ հզորության տրանսֆորմատորն է տեղադրված։ Հա։ Այս ամեն ինչ աշխատանքներն ավարտենք արդեն դիսպեչերի կարգադրությամբ, գլխավորիչները կկարգադրի, որ մենք պատրաստենք։ Պարապ ընթացքով կդնենք լարման տակ, մենք կհասկանանք ինչ է կատարում տրանսֆորմատորի հետ, նոր գյուղերին կբեռնա։